Հոգևորքյան հոգևոր ճեմարանում կայացան առաջին բաց քննությունները բակալավրի աստիճանի համար։ Ճեմարանում կրթությունը իրականացվում է երկու փուլով՝ բակալավրիատ և մագիստրատուրա։ 4 տարի ուսանելուց հետո ուսանողները պետական քննություններ են հանձնում, այդ թվում նաև դիպլոմային աշխատանքներ գրում, պաշտպանություն կատարում։ Բուհում ծրագրային փոփոխություններից հետո առաջին դիպլոմային պաշտպանություններ։ Նորամուծությունը թերևս ուսանողների գիտական աշխատանքի առաջին լուրջ փորձն է։ Մի խումբ ուսանողներ պաշտպանության ներկայացրին իրենց պատրաստած դիպլոմային աշխատանքները հիմնականում պատմական թեմաներով։ Ինչ որտեղ անակնկալ էր, սակայն փորձեցինք այդ մի փոքր հոգեբանական դժվարությունը հաղթահարել և պատրաստվել դիպլոմային աշխատանքին, ինչը իհարկե շատ կարևոր է, քանի որ մենք 6-րդ կուրսում արդեն մագիստրոսական թեզը պետք է պաշտպանենք և սա կարծես նախապատրաստական քայլ է։ Սպարտակ Սարգսակյանը նկարագրել է ստալինյան բռնաճնշումների պատճառով հայ եկեղեցու աղետալի դրությունը, բռնագրավումները, գույքի և կալվածքների նկատմամբ հարկային ու պետական բռնությունները, հայ հոգևորականության դրությունը Խորեն Մուրադբեկյան կաթողիկոսի սպանությունից հետո և երկրորդ աշխարհամարտի տարիներին։ Մանավաս Սարգսակյանը հետաքրքրել է հայ եկեղեցին առաջին հանրապետության տարիներին, մասնավորապես եկեղեցու ծավալած ազգանպաստ դիվանագիտական գործունեությունը։ Ճեմարանի ուսումնական գործընթացում փոփոխությունները համակարգային են 2015 թվականի սեպտեմբերից հոգևոր բուհի մագիստրատուրայում կրթությունը կանցկացվի արդեն 4 հոսքով։ Դիպլոմային պաշտպանությունից հետո ուսանողն ընտրում է հոսքը. աստվածաշնչագիտություն, դավանաբանական աստվածաբանություն, պատմական աստվածաբանություն և հովվական աստվածաբանություն։ Աստվածության մասնագիտացում տեղի չէր ունենում, ընդհանուր առարկաներ էին բոլորը անցնում, բայց կոնկրետ որևէ գիտական մասնագիտություն չէին ստանում։ Եվ խմբերի բաժանվելը օգուտ տալիս է նախ նրանով, որ խմբերում ավելի քիչ ուսանողներ են, քան եթե իրենք միացյալ դասերան էին, և քիչ ուսանողներով արդեն կոնկրետ մասնագիտական թեմաների շուրջ ուսում ստանալը շատ ավելի արդյունավետ է։ Եվ այս մեկ տարվա մեր փորձառությունը ցույց տվեց, որ համակարգային փոփոխությունը իր դրական արդյունքները տալիս է արդեն։ Ըստ էության Գևորգյան հոգևոր ճեմարանում կրթությունը չի պարտադրում որևէ մեկին հոգևորական դառնալ, ուսանողը կարող է բակալավրի քննությունից հետո չշարունակել ուսումը, սակայն հոգևորական դառնալու համար պարտադիր պահանջ է մագիստրոսական կրթությունը, որին նախապատրաստվելու համար առաջին քայլը այս պաշտպանությունն է։ Ըստ հանձնախմբի անդամների, պաշտպանողների պատրաստվածությունն արժանի է հիմնականում լավ կամ գերազանց գնահատականի։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։